Բարի լույս սիրելիներ, Կորնթացիներին ուղված առաջին նամակից շատ ծանոթ մի հատված եմ ուզում ձեզ համար ընթերցել։ Եթե խոսեմ մարդկանց լեզուները եւ հրեշտակներինը, բայց սեր չունենամ, կնմանվեմ մի պղնձի, որ հնչում է, կամ ծնծղաների, որ ղողանջում են։ Սիրելիներս, այս փոքրիկ հատվածի մեջ ամփոփված է ամբողջ քրիստոնեությունը։ Ում է պետք իմ շնորները կամ իմ հնարավորությունները, եթե ես սեր չունեմ թաքնված իմ սրտի մեջ։ Ում են պետք այն բոլոր գործերը, որ ես պիտի անեմ, եթե դրա մեջ սեր չկա, այլ կա տրդունջ, բողոք, դժգոհություն, հայոյանք, հակառակություն, եսասիրություն, ինքնաբավարարման եղանակներ։ Ուրեմն, սիրելիներս, այս կյանքը սիրո վրա է հիմնված, եւ արարչությունը սիրո վրա է հիմնված։ Եվ եթե մենք կարողանում ենք այդ սերը արտուն պահել մեր անձերի մեջ, մեր փոքրիկ գործը անգամ բավարար է, որ այդ սիրո ջերմությունը տարածի մեր շրջապատի մեջ։ Սիրենք միմյանց, սիրենք մեր Տեր Աստծուն, եւ այդ սիրո մեջ կատարենք այն ամենը, ինչ որ Աստված ցանկանում է, որ մենք անենք մեր իսկ բրկության համար։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։